մարդիկ հոգնել են քաղաքական լարվածությունից, անկեղծացած ոչ թե չնոր հոգնել, զզվել են։ 2018 թվականին քաղաքացի Փաշինյան Նիկոլը Հայաստանում իշխանություն չի վերցրել, իրեն հանձնել են այդ իշխանությունը։ Մեր անվտանգության երաշխավորը միակ երկիր աշխարհում, որ որևէ կերպ հետաքրքրված էր Հայաստան պետության գոյության օրակարգի մեջ, դա եղել է Ռուսաստանը։ Ինչքան կարելի է։ Եթե չեք ուզում պետություն ունենալ, եկեք որոշում կայացնենք, ու կամ կայացրեք ավելի շատ, այդպես ճիշտ է, առանց այս երեսպաշտության կեղծավորության հասկանանք ինչ ենք անում, հա։ Միակ խնդիրը օրակարգը պետք է լինի կոնկրետ անձից ազատվելը։